Absan. Skız. Hava sarıçın debica. Bağım pok nakaga. Tas yerol terta poka. Meknelü amar şarvatsın. Zekutçok patani yerkirapaneri nakaga mayor akumyaz. Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն Պոտնախագահ։ Ասել այժմ Հայաստանի ամենագեղեցիկ հրապուրիչ վայրերից մեկը և ամա աշխարհը։ Ասեղն այրեխ է, իրավրայի։ Ասեղը դրվում աստա է, բրոժնը արդեն հետևից ադրվում։ Նա է, ժմիք տում ես, այս անեք է կերը։ Չթող ես հետի։ Ոտի տատերական։ Սելուսն, ահա, չող, ինքը ճտում ա, այրե� Կողնացույցի մնձը, որ մեր յուսիս ծույստվող ուղությունը համպատասխանի տարբեքի դորդի է։